Բարև ձեզ։ Այս մի տեսանյութով ուզում եմ շփվեմ, հղում կատարեմ այն մասայի հետ քաղաքականությամբ չզբաղվողների եւ ես քաղաքականությամբ չեմ զբաղվում թեզով քողարկվողների եւ մինչ առ այսօր Նիկոլ Փաշինյանին հավատացողների եւ նրան նաեւ անմեղսունականացնողների հետ։ Չնայած նրան հավատացնողների բան բացատրելը վերջերս անիմաստ եմ համարում, մեկը չի մտնում կամ էլ մտնելուց էլ նույն ազգադավն են, բայց ես դեռ հույսս չեմ կորցնում, որ պարզապես դուք չեք հասկանում։ Դրա համար մի վերջին անգամ եկեք ձեզ խնձորներով բացատրեմ, խնձորներով։ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ եկեղեցու դեմ եկեղեցին պիտի ազատագրի, հիմա էլ նորից գրառում արե, արշավա խումբ է ստեղծում, արշավելու է ձեր միջոցով եկեղեցու դեմ։ Եվ իմ կանխատեսումներով դուք էլ հավաքվելու եք ու գնալու եք, ըստ իմ կանխատեսումների։ Իսկ երբ որ դա այս հղումը արել է, որոշներդ լայքել եք, հեչ Նիկոլին հարց, ձեր մեջ Նիկոլին չեք կարա դուք հարց տաք, որովհետև ամենաբարձր կետից թքած ունի ձեր վրա, ձեր մեջ որևէ հարց չի առաջանում, արա, բա էսի եթումա Թուրքիա առաջ կզում է, էսի Ալիևի գիրքը գրկում նկարվում է, էսի Էրդողանի ներողություն, էսի Ալիևի կոֆե կանչելու է հրավիրում, մեզ հրամցնում է, որ խաղաղություն եմ ուզում։ Բա խաղաղությունը մենակ մեզ կոտորողների հետ է ուզում։ Բա երկրում խաղաղություն չպիտի լինի։ Հələ հետ գնացեք, տեսեք Նիկոլը քանի անգամ է ժողովրդին կապ չունի այ մարտի դեմ հելնող, կապ չունի, որ մեզ չեք սիրում, կապ չունի, որ ինչ պիտակավորում ասես մեզ տալիս եք։ Այդ մարդկանց Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որի անձնագրում գրած է Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ազգությունը հայ։ Այդ մարդկանց 1000 անգամ սպառնացել է քաղաքացիական պատերազմով, ձեզ օգտագործելով, ձեր ներկայությունը օգտագործելով, այդ քաղաքացիական պատերազմը որ հրահրի, դուք էլ եք եթալու, ձեր հարազատն էլ է, ձեր երեխան փողոցում կայնելով Աստված մի արած, Աստված բոլոր երեխաներին պահապան, հնարավոր է որևէ բան լինի։ Այ դրանով ձեզ ու մեզ սպառնում է, ձեզ ու մեզ, որ սենց բաժանվել ենք, հասկանում եք դուք։ Այդ խաղաղությունը մենակ դրսում են քարոզում թուրքերի հետ, բա իրա երկրի խաղաղությունը, չեք մտածել ինչից է գալի։ Օրինակ չի կարա սենց բան լինի, օրինակ թող մտքներովդ անցնի էլի, այս օրհասական վիճակին ինքը ասում է խաղաղություն, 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 Ալիևին կոֆեի կանչում, պիտակավորում է խաղաղություն, գերիների հարցով ասում ենք չխոսանք, ասում է խաղաղություն, Արցախի հարցը ասում է փակենք խաղաղություն։ Բա ո՞նց է ներսում բախումներ հրահրում։ Այսինքն մենք լինելով հավատացյալ ժողովուրդ, հայ առաքելական եկեղեցու հետևորդ, պարզա չենք թողելու, չէ, որ ամեն պիղծ, ամեն անհավատ գնա զավթի եկեղեցի։ Եվ դա նա մեզ ճանաչելով այդ ամեն ինչը անում է։ Ձեզ բերում է մեր դեմ բախման, ինչի։ Օրինակ աղանդավորներից մի աղանդավորական խումբ, ասենք թե Նիկոլին է պաշտպանում։ Այդ աղանդավորական խումբը օգտագործելով դա ձեզ ինչ հայ առաքելական եկեղեցին, օրինակ Եհովայի վկային ինչ հայ առաքելական եկեղեցին։ Նա ուրիշ եկեղեցի, իր համար ուրիշ բան ունի եկեղեցին, ուրիշ պատկեր ունի, ուրիշ գաղափար ունի եւ այլն եւ այլն։ Ինչ կամ եկեղեցին ազատագրելու ենք, վերադարձնելու ենք պետությանը։ Երբևէ մտածել եք այս մեղսունակները ամբողջովին թեկուզ ես լինեմ երկրի վարչապետը ու քո համար կաթողիկոս ընտրեմ, որոշեմ ով է լինելու քո հոգևոր առաջնորդը։ Ես մեղքերիս մեջ թաթախված մարդս, հասկանում եք դուք դա ինչ է։
թե ինչ արե կաթողիկոսը, թե ինչ չի արե կաթողիկոսը, նա Աստծո օծյալն է։ Իր հարցերը Աստծո հետ են, ոչ մեր հետ, ոչ հասարակ մահկանացուների, ոչ հասարակ աշխարհիկ կյանքով ապրող, աշխարհիկ կյանքով մարդը թաթախված է մեղքերով, մեղքեր կամ թողություն կգնա եկեղեցի կտա, կամ չի տա, ոնց պիտի մեր համար ընտրեն, ես նորից եմ դրա մասին ասել, եւ վերջապես, այս բախումները որ լինեն, եւ բնականաբար նա կանխատեսում է, որ կլինեն, ի՞նչ է լինելու։ Այդ սահմանի վրա տենց վնասեք, դուք եք Սերժին ասում, մեզ սահմանով մի վախացրու, դուք մտավորականներ, վեր կացած ասում եք, մեզ սահմանով, կրակոցներով չվախացնեք, գնացեք առանց ցնցումների, գնա առանց բախումների։ Եվ 18 թվականից Նիկոլ Փաշինյանը մենակ ցնցումներ է առաջացնում երկրում։ Մի կողմ դնելու չի, բայց հələ մի կողմ դնենք Արցախի պատերազմը, հանձնված Արցախը, բա սահմանադրական դատարանի դռները, ասում եք անցնցում գնա Սերժ, բա քանի անգամ է ցնցման տարել Նիկոլը, նորից է ցնցման տանելու, իսկ դրանց ով է օգտվելու մենակ, ով է օգտվելու, երբ որ Հայաստանի դարպասները միջև վերջ բացեցին ու թուրքը եկավ սկսեց մորթել եւ որը տանում է դրան էս ամեն ինչը, ստեղով մտածեք, չի նայելու դու Նիկոլի կողմնակիցն ես թե իմ, դուք բոլորը պոտենցիալ մատաղի ուլեր եք, ու այդ ձեր մատաղի ուլերին օգտագործում է Նիկոլը, ու չի նայելու ես եմ թե դու ես, մորթելով գնալու է, այ որ մի քիչ պատմություն կարդացած լինեիք, կհասկանայիք որ տես չի, այ որ Աննայի կրթվելը նորաձև է, ինչը գնայիք, այ մտածած լինեիք, որ կրթվելը պարտադիր է, անպայման պատմություն կարդացած կլինեիք, կտիրապետեիք պատմությանը, կտիրապետեիք, որ այն ինչ եղել է մեր հետ, եղել է այս Նիկոլների շնորհիվ ու նորից է լինելու։ Գնացեք Նիկոլի հետ Հայաստանի Հանրապետության պետության դագաղի վերջի մեխը մխեք։ Բայց հանկարծ չմտածեք, որ դուք կարող եք եկեղեցուն ոտնահարեք, դուք կարող եք ոտնձգություն անեք Նիկոլի հետ ու դուք դա մարսեք։ Ուրիշ բան չեմ ասում։ Ու գնացեք մտածեք, որ Նիկոլը հավերժական չի։ Ու կարող է մի օր իմ նման ինչ-որ մեկը լինի երկրի ղեկավարը, ու դուք իր հետ համաձայն չլինեք, ու Նիկոլը նենց անում, որ այդ քո չուզած ղեկավարը քո համար հոգևոր առաջնորդ լինի, եթե իհարկե ունենանք պետություն, քո համար հոգևոր առաջնորդ լինի, քո երեխուն կնքես նրա օրհնած մեռոնով, քո պսակադրությունը անես նրա օրհնած մեռոնով, այ Նիկոլը դրան է տանում, դե գնա Նիկոլի հետ արշավի եկեղեցու դեմ, գնա,